Իշխանությունն ասում էր, որ եթե իրենք չընտրվեն, պատերազմ կլինի, այսինքն հիմա Փաշինյանի իշխանության պահպանումը դուրս է գալիս, որ Ալիևի սրտով է։ Կլինի պատերազմ, ինչ եք կարծում։ Պատերազմ, պատերազմ, արա, Յան էդ որ պատերազմ եղավ, ինչ արիր, է, տարար 5000 էր, այդքան տղերքին էնել, ինչ տղերք Ջիգանսկի։ Այն ցսանները չեն գնացել, Ջիգանսկի տղերքն են գնացել, կռվե։ Բայց մարդուն ինչ պետք է պատասխան տաք։ Կամ ով կարա պատասխան տա դրանց ծնողներին, մերա, հերա։ Մարդկա երկու տղա կորցրել միանգամից։ Միանշանակ շանտաժ հայ հասարակ ժողովրդին։ Այսինքն, տեսեք, ինքը ընտրությունների նախաշեմին, դրանից մեկ ամիս առաջ սկսավ ժողովրդին վախեցնելով քարոզ անել։ Եթե ես չգամ, չլինեմ, կլինի պատերազմ, եթե ես սենց, եթե ես անենց, ու ցավոք սրտի հայ հասարակ ժողովրդի մի հատ մեծ մասա կար, որ տրվավ Նիկոլ Փաշինյանի սուտ խոսքերին։ Դա պոպուլիզմ է, աշխարհում այդպիսի մարդ չկա, որ նման հայտարարություն կատարի, այդպիսի ուժ չկա աշխարհում, ոչ միայն մարդ, այլև ուժ չկա աշխարհում, որը հայտարարություն անի, թե ինքը կարա խաղաղություն, այն էլ հավերժական հավերին, ոչ ոք չգիտի վաղը ում շահը որտեղ որ ինքը բախվի եւ ինչ կառաջանա, եւ մեր թշնամին Ադրբեջանը չի միայն, Թուրքիան չի միայն, կարող է Կանադան ուզենա մի օր մեր վրա հարձակվի։ Էդի ոնց պետք է, մեր թշնամին Ադրբեջանն ու Թուրքիան են միայն։ Հա։ Չէ, ես կարծում եմ, դա պոպուլիստական հայտարարություն է, էդ էլ թող ինձ ներեն, անգրագետները կարան դրան հավատան։ Իմ կարծիքով դա շանտաժ է։ Ես չեմ կարծում, որ պատերազմ կլինի։ Ես չեմ պատկերացնում, որովհետև ես լսում եմ, էլ եմ ասում շատ քաղաքագետների, էսի մենակ Թուրքիայի ու Ադրբեջանի խոսքը չի սա, նաև գալիս է աշխարհաքաղաքական մեծ խաղեր ա գնում։ Էդ այնտեղ կա Եվրոպան, կա Ամերիկան, ինձ թվում է ոչ։ Հիմա ինքը շատ գիտի, թե ինչ կլինի սեպտեմբերին։ Կարող է ինքը 100%-ով իմանա։ Չի իմանա։